մենք ձեզ հետ լսում չունենք, խնդրում եմ գնացեք։ Մենք ձեզ լսում ենք, բացարձակ բան չկա։ Մենք ասենք, որ դուք չեք եկել ժողովրդին։ Ձեր որ իրավունքներն է ոտնահարվում, առողջության, ապրելու, սիրելիս, ապրելու, առողջության, ապրելու, հանգստի, չկա որևէ տեղամբրագրված, ապրելու, դա հենց այդպես էլ կոչվում է, անընդհատ խանգարել, անընդհատ հանուն փողի։ Մենք չենք տալիս փողերը մեր, մենք չենք ուզում ոչ մի հանքի շահագործում, ոչ մի հանք երևակման աշխատանքներ, մենք դեմ ենք և վերջ։ Արդվու բոլոր խմելու ջրերը, ոռոգման ջրերը, անձրևա ջրերը գալիս այդ տարածքից, բազմամետաղա, բազմամետաղի կառուցվածքին բոլորը, ծանոթեք մեջկա ցինկ, կապար, մարդու առողջության համար ամենավտանգավոր տարրերն են, մկնդեղ, ցրոնային ուրան, պլյուս դրան օդի աղտոտում, պլյուս դրան ռադիացիայի ավելացում ու նման բաներ։ Իրանք խորամանկության են գնացել, մղարդի տարածքն են վերցրել, Արդվու տարածքից իրանց ասելով հեռացել են, բայց Արդվու անմիջապես վերևում է։ Իհարկե կա, մեր հողերը աղտոտվելու են։ Մենք մեր անտառը, մեր հողը, մեր արոտավայրը, մեր ջուրը հնարավորինս օգտագործում ենք։ Այդ դեպքում չենք կարողանա օգտագործենք, այսինքն ստացվում է, որ նաև դա է խախտվում։ Մեր միտքը և մեր քայլերը արդեն բազմաթիվ տարիներ, մեր գյուղը էկոլոգիապես մաքուր գյուղ պահելն է, մեր գյուղը էկո տուրիզմ զարգացնելն է, մեր գյուղը էկոլոգիապես մաքուր սնունդ ստանալն է։ Եվ այդ ամենը մեր ցանկությունը փաստորեն ստացվում է, որ մեր նպատակները մի վայրկյանում մի ինչ-որ ընկերության շահերի համար կամ չգիտեմ ինչի համար միանգամից սոտը սկսելն է։ Մի 109 ընտանիքից դատական կարգով, մնաց հացին, ու այդ ստիպելով, վախացնելով, տարբեր ձևերով, մեջները կային ասենք մի քանի հոգի, որ ասենք գործության է տելուղ չունեն, ետել է, նմանդի մարդիկեր կան, բայց ոչ այդքան շատ։ Մինչև սրանց գալը քիչ տարած կարգով չեն օգտագործում։ Մեր այս փոքրիկ գետակում, որ առաջ գորդերը ձայն էին անում, մի գորդ չկա, օձերը որ ապրում են, օձել չկա։ Ես բոբիկ որկով այգում մանեմ գալի, հարանց խորդը հնձել, առանց վախելու, ոտև չկա։ Ընչին վերագրել կենթանական աշխարի բացակայություն։ Այդ ջուրը, օդը, կեղտոտը, ոչ միայն մեզ համար, որ սնչում ենք, հիվանդանում ենք, ջուղի, թեղուտ, ջուղի, մեղուները, բոլորը ոչինչ ասել են։ Որոշման կայացմանը մասնակից ենք, բայց դերակատարում չունենք որոշման, ազերծություն ենք որոշումների վրա։ Այդ որոշումները լրիվ ցանկացած որոշում իվնաս մեզ է, ինչ որ գործարելով։ Եթե տորը չես էլ ումանում, մի քանի ամիս հետո այդ բանը սկսում ասում ենք մի հատ եվս մի վերաստվին ես։ Սեփականության իրավունքը ոտնահարվելը, այնտեղ տեխնիկա են բերել առանց իմանալու, սա սեփականության իրավունքով տարածքները ինչ գործում տեխնիկան ընդդեմ, կամ ով ատույտը որ տեխնիկա բերեն, ով ում հետ են պայմանել, որ հավականը որոշման, որ գյուղապետի հավականը որոշման թույլատրությամբ են այդ տարածքը փորձել բերել, քանդել, որոշել, ովքերն են, ինքնագլուխ, ինքնագործնեությամբ են զբաղվում, հարուստության համար ընդդեմ այդ մետաղներ, մետաղները, որոնք կան այդ հանքարդյունաբերության մեջ, դրանք բոլորը անվերջ շարաններով հիվանդությունների պատճառ են, բոլոր տեսակի հիվանդությունների մինչև քաղցկեղած են։ Ոչինչ չեք պահանջում, թող թողնեն ու հեռանան մեր գյուղից։ Քաղցրաշինի ինքնաուզ համակարգել ոռոգման ծրագիրը պետք է չեղարկվեր, քանի որ նա ի սկզբանե զգացվում էր, որ կործանավոր ծրագիր է։ Ձեր որ իրավունքներն է ոտնահարվում։ Մարդու հենց ապրելու իրավունքը, մարդու իր հայրենիքում ապրելու իրավունքն է ոտնահարվում, ամենաահավոր բանը, որ մարդը արդեն դառնում է անհայրենիք։
մեր բնական իրավունքները իրոք խախտվել է։ Խախտվել է այն բանով, որ ես որպես քաղաքացի կարող եի գնալ նստել այդ ԳՏԱՓ-ին, հանգստանալ, այդ իմ մեկ առաջի հերթ իմ իրավունքը խախտվել է։ Այդ գետից ես օգտվում եմ որպես ոռոգման ջրի համար, չկա հիմա իմ իրավունքը խախտվել է։ Մարդիկ ինձ զոր բայ չա, ուզում են անպայման գես տնեն, փող տպեն։